Եթերում ազատ լուրերի հիմնական թողարկումն է, ես Արա Աբրահամյանն եմ, բարի երեկո, նոր վայրադարձությունները նախ համարոտ։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի մասնակցի Մինսկում կանալիկ հապքավակական անվտանգության խորհրդի նոյեմբերի 23-ի նիստին։ Այս մասին Հայաստանի վարչապետը հայտնել է Բելարուսի նախագահին։ ՀԱՊԿ և ԵԱՏՄ կառույցներում Հայաստանի գործունեությանն անդրադարձել է Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը։ Նա խոսել է Հայաստանում տեղակայված ԵՄ դիտորդական առաքելության ընդլայնման նոյեմբերի 9-ի հայտարարության չեղարկման վերաբերյալ քննարկումների մասին։ Հայաստանի Հանրապետության ԱԳՆ-նախարար Արարատ Միրզոյանի Միացյալ Թագավորություն պաշտոնական այցի շրջանակներում Լոնդոնում տեղի է ունեցել Հայաստանի դեսպանատան բացումը։ Միջոցառմանը մասնակցել են Միացյալ Թագավորության մի շարք նախարարությունների ներկայացուցիչներ։ Արաբական Միացյալ Էմիրությունների այցի ընթացքում Հայաստանի պաշտպանության նախարարը հանդիպում է ունեցել այդ երկրի պաշտպանության պետնախարարի հետ, քննարկել պաշտպանության բնագավառում գործակցության զարգացման հեռանկարները։ ԿՊ խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը շրջանառության մեջ է դրել օրենքի նախագիծ, որը 27 տարին լրացած և պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիներին հնարավորություն կտա ազատվել քրեական պատասխանատվությունից։ Խորհրդանում մեկնարկել են հերթական քարորյանիստի աշխատանքները, օրակարգում ընդգրկված էր 13 հարց։ Կայացել է հայ-լեհական փորձագիտական համաժողովը, որի ընթացքում փոխարտգործնախարար Պարույր Հովանիսյանը և Հայաստանում Լեհաստանի դեսպանը քննարկել են հայ-լեհական հարաբերությունները։ ԵՄ ֆինանսական աջակցությամբ Գյումրի և Վանաձոր քաղաքները կստանան էլեկտրական ավտոբուսներ, լիցքավորման կայաններ, պլաստիկ աղբի վերամշակման երկու հոսքագիծ։ Երևանում ընթանում է երկօրյա համաժողով Դաշինք հանուն կայուն և կանաչ կառավարման ծրագրի շրջանակում։ Այժմ այս ամենի մասին առավել հանգամանալից Բելարուսական կողմի նախաձեռնությամբ տեղի ունեցել վարչապետ Փաշինյանի հեռախոսազրույցը Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի հետ։ Քննարկվել են ՀԱՊԿ հավաքական անվտանգության խորհրդի նոյեմբերի 23-ին Բելարուսի մայրաքաղաք Մինսկում կայանալիք նիստի կազմակերպման հետ կապված հարցեր։ Վարչապետը Բելարուսի նախագահին տեղեկացրել է, որ չի կարողանա մասնակցել նիստին և հույս հայտնել, որ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գործընկերները ամբռնումով կվերաբերվեն այդ որոշմանը։ Կրեմլինը արձագանքել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի ՀԱՊԿ առաջիկա գագաթնաժողովին չմասնակցելու որոշմանը։ Պուտինի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը ասել է. «Եթե դա իսկապես այդպես է, ապա մենք կարող ենք ափսոսանք հայտնել, քանի որ նման հանդիպումները շատ լավ առիթ են կարծիքներ փոխանակելու, դիրքորոշումները ճշգրտելու համար»։ ՀԱՊԿ և ԵԱՏՄ կառույցներում Հայաստանի գործունեությանն անդրադարձել է Եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանը։ Նա լրագրողների հետ զրույցում խոսել է նաև Հայաստանում տեղակայված ԵՄ դիտորդական առաքելության ընդլայնման նոյեմբերի 9-ի հայտարարության չեղարկման վերաբերյալ քննարկումների մասին։ Երևանը շատ լավ է վերաբերվում Հայաստանում տեղակայված ԵՄ դիտորդական առաքելությունն ընդլայնելու առաջարկին։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասաց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Արման Եղոյանը, անդրադառնալով ԵՄ անվտանգության և արտաքին քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի այն հայտարարությանը, որ Եվրամիության արտգործնախարարները հավանություն են տվել Հայաստանում տեղակայված ԵՄ դիտորդական առաքելությունն ընդարձակելու առաջարկին։ Խոսքը արդեն իսկ առկա դիտորդական առաքելության անձնակազմի թվաքանակի ընդլայնման մասին է, խոսք է գնում նաև դրա ժամկետների երկարաձգման մասին։ Պատգամավորը շեշտեց. Աշխարհում այսօր այնպիսի իրավիճակ է, որ որևէ պետության անվտանգային ճարտարապետությունը կախված չէ մեկ բաղադրիչից։ Եվրամիության դիտորդական առաքելությունը մեր անվտանգային ճարտարապետության կոմպոնենտներից մեկն է ընդհանրապես, ու շատ կարևոր է, և շատ լավ է, որ իրենք որոշում են կայացնել ընդլայնել այն։ Ինչ վերաբերում է ևրաինտեգրման գործընթացում ԵԱՏՄ-ից դուրս գալու հնարավորությանը, պատգամավորն ասաց, որ նման նախաձեռնություն Հայաստանում չկա։ Նա վստահեցրեց, որ ԵԱՏՄ-ից դուրս չգալը քաղաքական որոշում է, ու ևրաինտեգրման գործընթացը ոչ մի կերպ չի կարող հանգեցնել ՀԱՊԿ-ից և ԵԱՏՄ-ից դուրս գալուն։ 91 թվականից գտնվում ենք ևրաինտեգրման փուլի մեջ, մենք երկու համաձայնագիր կնքեցինք իրենց հետ,
1996 թե 7 թվականներին, եթե չեմ սխալվում, մենք դարձանք ճիշտ ոչ Եվրամիության, բայց Եվրոպայի խորհրդի անդամ։ Հարցին, արդյոք Հայաստանը կստանա Եվրամիության անդամության թեկնածուի կարգավիճակ, պատգամավորը պատասխանեց. Անդամության թեկնածու դառնալու համար Հայաստանը պետք է դիմի անդամության համար, այս պահին, եթե նկատի ունեք, արդյոք մինչև այս շաբաթվա վերջ Հայաստանը դիմելու է անդամության թեկնածու դառնալու համար, ապա ոչ։ Եղոյանը չկիսեց լրագրողի այն տեսակետը, թե Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի նիստին չմասնակցելով սառեցնում է հարաբերություններն այդ կառույցի հետ։ Մենք արդեն քանի տարի շարունակ, սկսած 2021 թվականին Հայաստանի սուվերեն տարածքի դեմ հարձակումից, ՀԱՊԿ-ին ուղված մեր դիմումից և դրան ոչ պատշաճ արձագանքելուց հետո մենք բազմաթիվ անգամներ արտահայտել ենք մեր դիրքորոշումը այդ կառույցի գործնեության վերաբերյալ։ Եթե 1 2 3 4 5 նիստի չմասնակցեցիդ, 6-րդ քայլով պիտի դուրս գաս այդ կառույցից։ Պատգամավորը հավելեց. Խորհրդի նիստին Հայաստանի չմասնակցելը կապված է ՀԱՊԿ-ում առկա այն խնդիրների հետ, որոնց մասին բազմիցս խոսվել է։ ՀԱՊԿ-ի հետ կապված խնդիրները, ախր դրանք մենակ մեր խնդիրներ են, չէ՞։ Կառույցը մենք բարձրացնել ենք կառույցի գործնեության հետ կապված խնդիրներ։ Մեր քաղաքականությունը կախված է բազմաթիվ գործոններից, չէ՞։ Մենք հո մենակ չենք այս աշխարհում իզոլացված միջավայրում, բազմաթիվ գործընկերներ կան, կառույցներ կան, փոխկապակցված հարաբերություններով։ Այս փուլում այդպեսի որոշում ենք կայացնել, ի՞նչ խնդիր կա։ Վաղը կարող է ուրիշ որոշում լինել։ Անդրադառնալով ԵՄ-ի անվտանգության և արտաքին քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելի հայտարարության նստվորի Հայաստանի հետ վիզայի ազատականացման հարցը մտնում է քննարկման օրակարգ, Արման Եղոյանն ասաց, որ իր կանխատեսումները լավատեսական են։ 27 պետությունների ճնշող մեծամասնության դիրքորոշումը եւ նաեւ գիտեմ 1-2 այսպես տատանվող պետությունների հետ քննարկումների արդյունքները։ Եվրոպական խորհուրդը Հայաստանի հետ վիզաների ազատականացման երկխոսությունը սկսելու մասին որոշում, այսինքն երկխոսությունը սկսելու մասին, որպես կանոն երկխոսությունը սկսելուց հետո այն հասնում է իր վերջնարդյունքին։ Պատգամավորի խոսքով այն տարբերակը, որ հիմա դրված է սեղանին, նման է Վրաստանի օրինակին։ Եթե սա լինի, դա նշանակելու է, որ դուք վերցնելու եք ձեր սովորական անձնագիրը ու այդ անձնագրով կարողանալու եք ճամփորդել Եվրամիություն։ Անդրադառնալով նոյեմբերի 9-ի հայտարարության հաղորդակցուղիների ապաշրջափակման վերաբերյալ 9-րդ կետին, Արման Եղոյանն ասաց, որ այդ հայտարարությամբ Հայաստանը չի պարտավորվել որևէ պետության արտատարածքային միջանցք տրամադրել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանը Նախիջևանին կապող ճանապարհը Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայության սահմանապահների վերահսկողությանը հանձնելուն, ապա նա նշեց, որ Հանրապետության ամբողջ տարածքում գործում է Հայաստանի իրավազորությունը։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։ Անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն ընդունել է Եվրոպական Միության քաղաքացիական դիտորդական առաքելության միջանկյալ ռազմավարական գնահատման փաստահավաք առաքելությանը, որը գլխավորում էր խաղաղության գործընկերության և ճգնաժամային կառավարման տնօրինության ղեկավար Ժիլ Ռոստենը։ Գրիգորյանը բարձր գնահատել ԵՄ քաղաքացիական դիտորդական առաքելության աշխատանքը և վերահաստատել Հայաստանի պատրաստակամությունը շարունակելու աջակցություն ցուցաբերել առաքելության աշխատանքներին։ Զրուցակիցները բարձր գնահատել Հայաստան ԵՄ գործընկերային հարաբերությունները և քննարկել հետագա հնարավոր գործակցության ուղիները։ Հայաստանի ագնախարար Արարատ Միրզանի Միացյալ Թագավորություն պաշտոնական այցի շրջանակներում Լոնդոնում կայացել է Հայաստանի դեսպանության բացումը։ Միջոցառմանը Միացյալ Թագավորության կառավարությունը ներկայացրել է Գործարարության և Առևտրի պետնախարար Թիմոթի Մինտոն, մասնակցել են նաև այլ նախարարությունների ներկայացուցիչներ։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանի Միացյալ Թագավորություն պաշտոնական այցի շրջանակներում նոյեմբերի 13-ին տեղի ունեցել Միացյալ Թագավորությունում Հայաստանի դեսպանության նոր շենքի պաշտոնական բացման արարողությունը, որին Միացյալ Թագավորության կառավարության անունից մասնակցել է Գործարարության և Առևտրի պետնախարար Թիմոթի Մինտոն։ Լոնդոնում Հայաստանի Հանրապետության նոր դեսպանության բացման արարողության ժամանակ ունեցած ելույթում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը նշել է, որ այս դեսպանությունը հանդիսանում է բարեկամության և գործակցության փարոս մեր ժողովուրդների միջև։
Այս շենքը կամուրջ է, որը կապում է ոչ միայն մեր կառավարություններին, այլև մեր տնտեսությունները, մեր մշակույթները եւ մեր ժողովուրդներին։ Այսօր ժապավենը կտրելիս մենք ոչ միայն շենքի բացում ենք ազդարարում, այլ նոր հիմք ենք դնում մեր հարաբերությունների խորացման համար։ Մենք վերահաստատում ենք մեր հանձնառությունը, խորացնելու մեր քաղաքական երկխոսությունը, մեր տնտեսական եւ մշակութային կապերը։ Բայց նաեւ հետաքրքիր զուգադիպությամբ բացման այս արարողությունից անմիջապես հետո մենք պատրաստվում ենք մեր հարաբերությունների նոր մակարդակի՝ Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Թագավորության միջև ռազմավարական երկխոսության մեկնարկին։ Ուրախ եմ այսօր ձեզ հետ այս պատմական պահը Լոնդոնի սրտում գտնվող այս պատմական շենքում։ Շնորհակալություն այս պատմական պահի մի մասնիկը լինելու համար։ Ներկաները գրառում են կատարել դեսպանության պատվող հյուրերի մատյանում։ Արարատ Միրզոյանը նշել է, որ 3 տասնամյակ Հայաստանն ու Միացյալ Թագավորությունը ջանքեր են գործադրել երկկողմ հարաբերությունները զարգացնելու ուղղությամբ։ Համոզված եմ, որ Հայաստանի նոր դեսպանությունը հնարավորություն կտա գալիք տասամյակների ընթացքում խորացնել արկա հիմքերը, բացահայտելով նոր հեռանկարներ, դիմագրավելով ժամանակակից մարտահրավերներին եւ սպառնալիքներին։ Լոնդոնի սրտում գտնվող այս շենքում Հայաստանի դեսպանության տեղակայումը ի ցույց է դնում մեր պատրաստակամությունը խորացնելու եւ նոր թափ հաղորդելու հայ-բրիտանական հարաբերություններին ի շահ մեր երկու ժողովուրդների։ Նույն օրը Լոնդոնում կայացել է նաև Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի եւ Միացյալ Թագավորության Եվրոպայի հարցերով նախարար Լեո Դոքերթի հանդիպումը, որով տրվել է Հայաստանի Հանրապետություն Միացյալ Թագավորություն ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Հանդիպումը մեկնարկել է առանձնազրույցի ձևաչափով, ապա շարունակվել ընդլայնված կազմով երկու երկրների պատվիրակությունների մասնակցությամբ։ Զրուցակիցների կողմից երկուստեք ընդգծվել է Հայաստանի եւ Միացյալ Թագավորությունների միջև վերջին շրջանում բարձր մակարդակի քաղաքական երկխոսության ակտիվացում։ Անդրադարձ է կատարվել քաղաքական, առևտրատնտեսական, անվտանգային, նորարարության եւ այլ ոլորտներում արկագործակցությանն ու դրան լայնման հեռանկարներին։ Կողմերը հանգամանալից անդրադարձ են կատարել Հարավային Կովկասում անվտանգության եւ կայունության հարցերին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման գործընթացին։ Տարածաշրջանային կապուղիների ապաշրջափակման համատեքստում էլ նախարար Միրզոյանը ներկայացրել է Հայաստանի կողմից մշակված խաղաղության խաչմերուկ նախագիծը, ընդգծելով Հայաստանի եւ ընդհանուր տարածաշրջանի կայունության և զարգացման համար դրա իրականացման արդյունքում ակնկալվող առավելությունները։ Զրուցակիցները քննարկել են նաև Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի կողմից էթնիկ զտման հետևանքով ավելի քան 100 000 հայ բնակչության բռնի տեղահանման և Լեռնային Ղարաբաղի ժողովրդի առաջնային կարիքների և իրավունքների հասցեագրման ուղղությամբ իրականացվող քայլերի շուրջ։ Լուսինե Գրիգորյան, Free News, Ազատ լուրեր։ Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանության կողմից կազմակերպվել է պաշտոնական ընդունելություն՝ ի պատիվ Հայաստանի ագնախարար Արարատ Միրզոյանի այցի։ Միջոցառմանը մասնակցել են նաև Միացյալ Թագավորության խորհրդանի պատգամավորներ, արտաքին գործակցության և զարգացման նախարարության ներկայացուցիչներ, հայկական համայնքի հասարակական և քաղաքական գործիչներ։ Ներկաները նշանավորել են նաև Մեծ Բրիտանիայում Հայաստանի դեսպանության նոր շենքի բացումը և երկու երկրների միջև ռազմավարական երկխոսության մեկնարկը։ Հայաստանի արտգործնախարարը Լոնդոնի սրտում գտնվող Հայաստանի նոր դեսպանության բացման կապակցությամբ շնորհավորել է ներկաներին և խոսել Միացյալ Թագավորության հետ հարաբերությունների զարգացման և մեր տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հնարավորության մասին։ Այս տարի Հայաստանն ու Մեծ Բրիտանիան նշում են դիվանագիտական հարաբերությունների հաստատման 30-ամյակը, սակայն մեր կապերը դարերի պատմություն ունեն։ Այս լուրջ հիմքերի վրա Հայաստանն ու Միացյալ Թագավորությունը զգալի առաջընթաց են գրանցել քաղաքական երկխոսության և տնտեսական գործակցության ամրապնդման գործում։ Դեսպանության նոր շենքի բացումը մեր ամուր հարաբերությունների և գործակցությունը խորացնելու պատրաստակամության վկայությունն են։ Մենք այստեղ ենք նաև Հայաստանի և Միացյալ Թագավորության միջև ռազմավարական երկխոսության հաստատումը նշելու համար։ Սա իսկապես նոր հանգրվան է մեր երկկողմ հարաբերություններում, որը մեզ տրամադրում է տարածաշրջանային անվտանգության, կայուն զարգացման և մարդու իրավունքների կարևոր ոլորտներում գործակցությունը ամրապնդելու ընդլայնված շրջանակ։ Ռազմավարական երկխոսության միջոցով մենք վերահաստատում ենք Միացյալ Թագավորության հետ սերտորեն աշխատելու մեր հանձնառությունը, համաշխարհային մարտահրավերներին դիմակայելու և մեր ընդհանուր շահերը առաջ մղելու հարցում։ Չնայած այս հումանիտար և անվտանգային մարտահրավերներին, որոնց Հայաստանը առերեսվում է, ցանկանում եմ ձեզ վստահեցնել, որ մենք հատկապես հանձնարու ենք մեր ժողովրդավարական ձգտումներին։ Մենք շարունակում ենք կենտրոնանալ մեր տարածաշրջանում խաղաղության, կայունության և համագործակցության հաստատման հնարավորությունների վրա։ Այս համատեքստում Հայաստանի վարչապետը վերջերս ներկայացրել է խաղաղության խաչմերուկ նախագիծը, որը կարող է կարևոր դեր խաղալ Հյուսիսը հարավին և Արևմուտքը արևելքին կապելու գործում։ Ադրբեջանի պետական անվտանգության ծառայության պետ Ալինա Գիևն էլ անդրադարձել է Հայաստանի կողմից ռազմական տեխնիկայի ձեռք բերմանը, նշելով. այժմ, երբ բարենպաստ հնարավորություն կա տարածաշրջանում կայուն խաղաղություն հաստատելու համար, անթույլատրելի է, որ որոշ պետություններ զինում են Հայաստանին տարածաշրջանում իրավիճակը կրկին սրելու նպատակով։ Այդպիսի գործողությունները կարող են պատերազմի վերսկսման պատճառ դառնալ։
Արաբական Միացյալ Էմիրությունների այս ընթացքում Պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հանդիպումը ունեցել է այդ երկրի պաշտպանության պետնախարար Մոհամադ Ահմադ Ալ-Բովարդիի հետ։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի բարձր տեխնոլոգիական արտոնաբերության նախարար Ռոբերտ Խաչատրյանը։ Քննարկվել են Հայաստանի ու Արաբական Միացյալ Էմիրությունների միջև պաշտպանության բնագավառում գործակցության զարգացման հերանեկարներին առնչվող հարցեր։ Կողմերն իրենց պատրաստակամությունն են հայտնել ջանքեր գործադրելու գործակցության զարգացման և այն իրավական հիմքերի վրա դնելու համար։ ԿՊ խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը շրջանառության մեջ դրել օրենքի նախագիծ, որը 27 տարին լրացած և պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիներին հնարավորություն կտա ազատվել քրեական պատասխանատվությունից։ Ըստ նախագծի, հետախուզման մեջ այս պահին գտնվող 5000-ից ավելի քաղաքացիներին հնարավորություն է տրվում վճարել և ազատվել քրեական պատասխանատվությունից։ Սարգսյանի խոսքով նախագծով առաջարկվող կարգավորումների կիրառմամբ ակնկալվում է, որ բազմաթիվ քաղաքացիներ կվերադառնան հայրենիք, Հայաստանի զինված ուժերը կհամալրվեն հայրենադարձ քաղաքացիներով, լրացուցիչ ֆինանսական միջոցներ կմուտքագրվեն պետական բյուջե։ 27 տարին լրացած և պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները կազատվեն քրեական պատասխանատվությունից։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանը շրջանառության մեջ է դրել համապատասխան օրենքի նախագիծը։ Հայկ Սարգսյանը համոզված է, որ իր հեղինակած օրենքի նախագիծը լրացուցիչ զորակոչ կապահովի հայկական բանակի համար, նրան տալով մեծ ֆինանսական հոսքեր, ինչը նաև կամրապնդի Հայաստանի պաշտպանությունն ու անվտանգությունը։ Նախագիծը տարածվում է միայն 27 տարին լրացած այս բարեդրությամբ հետախուզման մեջ գտնվող ավելի քան 5000 քաղաքացիների վրա։ Այն միտքը, որ մարդիկ կտան և չեն ծառայի, իրականությանը չի համապատասխանում, քանի որ գործող քաղաքավարները շարունակում են մնալ ուժի մեջ և 18 տարեկան քաղաքացիները պարտավոր են ներկայանալ զորակոչի և զորակոչվել պարտադիր զինվորական ծառայության։ Նախագծով սահմանվում է, որ 27-ից 37 տարեկանը լրացած և պարտադիր զինվորական ծառայություն չանցած քաղաքացիները կամ կարող են 2 տարի ժամկետով ծառայել բանակում կամ ծառայել 1 տարի ժամկետով և պետ բյուջե վճարել 2.5 միլիոն դրամ կամ ծառայել 6 ամիս ժամկետով և պետ բյուջե վճարել 5 միլիոն դրամ կամ ծառայել 1 ամիս ժամկետով և պետ բյուջե վճարել 10 միլիոն դրամ կամ էլ վճարել 15 միլիոն դրամ ծառայությունից ազատվելու դիմաց։ Ինչու է 1 ամսվա համար սահմանված ըստ նախագծի 5-10 միլիոն դրամ և չծառայելու համար 15 միլիոն դրամ, այդ 1 ամսվա դիմաց 5 միլիոն դրամ ավելի է նախատեսվում։ Սա նրա համար է, որպեսզի խթանի և քաղաքացիների գոնե 1 ամսով գան ծառայության, որպեսզի սովորեն բանակում ծառայելու կանոններին, կարողանան զենք տիրապետել, հաշվառվեն որևէ զորամասում, նրանց կցագրվի զենք և զորահավաքների դեպքում նրանք իմանան, թե որ զորամաս պետք է գնան և ինչպես պետք է անցնեն ծառայության։ Պատգամավորը նկատում է, գործող կարգավորումներով 27 տարին լրացած արական սեռի ներկայացուցիչները հնարավորություն չունեն ծառայելու։ Քաղաքացին հայտնաբերվելու կամ կամովին ներկայանալու դեպքում ունի 1 տարբերակ՝ կալանավորվել մինչև 5 տարի ժամկետով։ Նոր նախագծով, եթե քաղաքացին գտնվում է հետախուզման մեջ, բայց ցանկանում է գալ և ծառայել զինված ուժերում, ազատվելով քրեական պատասխանատվությունից, նրան ընձեռվում է նման հնարավորություն։ Ասել, որ սա անարդարացի է և ունենք քաղաքացիներ, ովքեր սոցիալական վատ վիճակում և ծառայում են և հարուստները չեն ծառայի, այդքան էլ տեղին չէ, որովհետև այսօր էլ մեր քաղաքացիների կեսից ավելին ուղղակի չի ծառայում բանակում։ Ես ձեզ մի քանի թիվ բերեմ, օրինակ բերեմ, 2003 թվականից 2019 թվականների ընթացքում բանակում չի ծառայել ավելի քան 82000 քաղաքացի և այս նույն ժամանակահատվածում չծառայելու համար քրեական պատասխանատվությունը ենթարկվել և դատապարտվել է ընդամենը 143 քաղաքացի։ Սարգսյանը հիշեցնում է, որ համանման կարգավորում դեռ եղել է 2004 թվականին, որի համաձայն 27 տարին լրացած քաղաքացիները, որոնք չէին կարող ծառայել, կարող էին վճարել ամեն բացակայած զորակոչի համար 100000 դրամ և ազատվել քրեական պատասխանատվությունից չծառայելով և ոչ մի օր։ Ըստ վիճակագրության, մեր ժամկետային զինծառայողների թիվը տարեց տարի նվազել է։ Բացի դրանից, այդ ժամանակահատվածում 52%-ով կրճատվել է նաև արական սեռի տղաների ծնվելու ցուցանիշը, ինչը մտահոգիչ հանգամանք է։ 2010 թվականին ունեցել ենք ավելի քան 44000 ժամկետային զինծառայող և 9 տարվա ընթացքում այդ թիվը պակասել է 44%-ով, այսինքն 44000-ից դարել է 24000։ 2021 թվականին ազգային ժողովն ընդունեց համաներում, որի համաձայն բոլոր այն քաղաքացիները, որոնք չէին ծառայել, հնարավորություն ունեցան ներկայանալ ազատվել քրեական պատասխանատվությունից, չվճարելով որևէ դրամ և չծառայելով ոչ մի օր։ Սարգսյանի խոսքով համաներումից օգտվել է 1360 քաղաքացի։ Ըստ պատգամավորի տվյալ որոշումը ոչինչ չտվեց մեր բանակին, քանզի բազմաթիվ քաղաքացիներ վերադարձան և ազատվեցին քրեական պատասխանատվությունից, հետո լքեցին երկիրը, որևէ օգուտ չտալով Հայաստանի պաշտպանությանն ու անվտանգությանը։ Ոչ
գումարի ոչ ծառայության տեսքով։ Եթե 2021 թվականին չընդունվեր համաներման մասին օրենքը եւ ընդունվեր այս իմ առաջարկած օրենքը եւ դիցուք 1360 քաղաքացիներից օրենքից օգտվեին 1000-ը եւ վճարեին միջինացված մոտ 10 միլիոն դրամ, պետական բյուջե կգեներացվեր ավելի քան 10 միլիարդ դրամ։ Հայկ Սարգսյանը նշել է, որ իր կանխատեսումներով առաջի կատարվա ընթացքում օրենքից կօգտվի մոտ 500-ից 1000 քաղաքացի։ Օրենքի ընդունման արդյունքում մենք ունենանք ավելի քան 500 նոր զորակոչիկ եւ հավելյալ ֆինանսական մուտքեր պետական բյուջե։ Նախնական քննարկումների արդյունքում Պաշտպանության նախարարությունը կողմի արտահայտվել նախագծին։ Ի դեպ, падգամավորն առաջիկայում պատրաստվում է եւս մեկ նախաձեռնությամբ հանդես գալ, ըստ որի պարտադիր զինվորական ծառայության տարիքը կբարձրանա մինչեւ 40 տարեկան։ Լուսինե Գրիգորյան, Հայկ Գևորքյան, Free News, Ազատ Լուրեր։ Խորհրդանում այսօր մեկնարկել են հերթական քարորյա նիստի աշխատանքները, օրակարգում ընդգրկված էր 13 հարց։ Մինչև բուն նախագծերի քննարկման անցնելը ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի առաջարկով պատգամավորները նախ մեկ րոպե լռությամբ արգել են օրերս հանկարծամահ եղած քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Մաթևոս Ասատրյանի հիշատակը։ Հանրամասները ներկայացվող տեսանյութում։ Խորհրդարանում այսօր հերթական քարորյան մեկնարկեց օրերս հանկարծամահ եղած պատգամավոր Մաթևոս Ասատրյանի հիշատակի հարգմամբ։ Նրանից հետո թափուր մանդատը ըստ քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախընտրական ցուցակի տրվեց Տիգրան Պարսիլյանին, որն էլ երթմամբ ստանձնեց պատգամավորական լիազորությունները։ Նման լիազորություններ այսօր ստանձնեց նաև Լևոն Քոչարյանը, նա էլ հաջորդեց Հայաստան խմբակցության պատգամավոր Արմեն Չարչյանին, որը օրեր առաջ ազգային ժողովի նախագահին մանդատը վայր դնելու դիմում էր ներկայացրել։ Չարչյանից հետո, սակայն, Հայաստան Դաշինքի ընտրական ցուցակի հաջորդ 3 թեկնածուներն էլ մեկը մյուսի հետևից կենտրոնական ընտրական հանձնաժողով ինքնաբացարկի դիմում էին ներկայացրել, այսպիսով իրենց տեղը զիջելով Ռոբերտ Քոչարյանի կրտսեր որդուն։ Այնուհետև արդեն ազգային ժողովն անցավ այս նստաշրջանի օրակարգում ընդգրկված նախագծերի քննարկմանը։ Կառավարությունը նախատեսում է փոփոխություններ կատարել ֆինանսական համահարթեցման մասին օրենքում, առաջարկելով մինչև 3500 բնակչություն ունեցող համայնքներին տրամադրել 50 միլիոն, իսկ համայնքների սահմանամերձ բնակավայրերից յուրաքանչյուրին լրացուցիչ 5 միլիոն դրամ։ Մենք ակնկալում ենք, որ դոտացիաների աճի պարագայում մենք կգանք մի այնպիսի վիճակի, երբ կարողանանք օրենք ամբողջությամբ գործարկել և դոտացիաների աճի այնպիսի ծավալ կունենանք, ինչը թույլ կտա ծածկել հնարավոր փոփոխությունները դոտացիոն հատկացումներում։ Ֆինանսական այս միջոցները տնորինելու է համայնքի ավականին, որի որոշումներով էլ գումարն ուղղվելու է համայնքային առաջնահերթ կարիքների բավարարմանը։ Եվս մեկ դրական փոփոխություն սահմանամերձ համայնքների բնակիչների համար։ Սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքի գործողության ժամկետը կերկարաձգվի։ 2015 թվականից գործող սոցիալական աջակցության այս ծրագրից օգտվում է սահմանամերձ 23 համայնքի 82 բնակավայր։ 2024 թվականի հունվարի 1-ից օրենքի գործողության ժամկետն ավարտվում է, որով պայմանավորված էլ գործադիրն առաջարկում է ևս 3 տարով երկարաձգել այն։ Վաչե Տերտերյանի գնահատմամբ սա հնարավորություն կտա սոցիալական աջակցություն ստացող համայնքների բնակավայրերի ցանկում ընդգրկված բնակիչներին շարունակելու պետբյուջեից ստանալ փոխհատուցում բնական գազի, էլեկտրաէներգիայի և ոռոգման ջրի դիմաց, ինչպես նաև օգտվել կառավարության համապատասխան որոշմամբ սահմանված փոխհատուցման այլ ծրագրերից ևս։ Առողջապահության նախարարությունն էլ իր հերթին առաջարկում է շարունակական մասնագիտական զարգացման հավաստագիր ունենալու պարտադիր պահանջը, մինչև 2025 թվականի հունվարի 1-ը չտարածել Արցախից բռնի տեղահանված միջին և ավագ բուժաշխատողների վրա։ Բնակչության, բժշկական օգնության և սպասարկման մասին նախագիծը ներկայացնելիս առողջապահության փոխնախարարը նշեց. Ավագ բուժաշխատողները պետք է ունենան 220 կրեդիտ, տեղագետները 160, միջին բուժաշխատողները 140, տեղագործները 100 ՇՄԶ կրեդիտ։ Բռնի տեղահանված բուժաշխատողները գործող մեր օրենսդրության համաձայն չունեն այս ՇՄԶ հավաստագիրը, դա որը պայմանավորված է Լեռնային Ղարաբաղում նման կարգավորման բացակայությամբ,
Եվ խնդրին լուծում տալու համար կառավարությունը շրջանառության մեջ է դրել այս նախագիծը։ Ի տարբերություն այս նախագծերի, Հայաստանի Հանրապետության քաղաքացու անձնագրի մասին օրենքում փոփոխություններ կատարելու նախագիծն օրինակ արժանացավ օրենսդիրների բուրըն քննարկմանը։ Այն բանից հետո, երբ ներքին գործերի նախարարության միգրացիայի և քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյանը հայտարարեց. 2017 թվականի հունվարի 1-ին ավարտվել է Հայաստանի կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի համակարգը սպասարկող և պլանկներ մատակարարող լեհական ընկերության հետ կնքված պայմանագրի ժամկետը, ինչով պայմանավորված էլ աշխատանքներ են տարվել Հայաստանում կենսաչափական անձնագրերի և նույնականացման քարտերի թողարկման, արդիականացված հանրային հավաստագրերի ենթակառուցվածքի ավտոմատացված համակարգի ներդրման ուղղությամբ։ 17 թվականից ավարտվել է պայմանագիրը լեհական ընկերության հետ կենսաչափական անձնագրեր տրամադրելու մասին։ 17 թվականից հետո որևէ քայլեր չեն արվել, որևէ միջոցառումներ չեն իրականացվել, այս հասել ենք այն օրվան, որ այսօր մեր քաղաքացիները չունեն այդ կենսաչափական անձնագրերը։ Մենք նախորդ այս հարցի քննարկման ժամանակ ազգային ժողովի դահլիճում խոսեցինք այն մասին, որ 24 թվականի հունվարից պետք է քաղաքացիների համար հասանելի լինեն ID քարտերը ու անձնագրերում բիոմետրիկ անձնագրերը։ Հարցը հետևյալն է, որ մենք արդեն տարուց ավելը, եթե չեմ սխալվում, չենք տրամադրում քաղաքացիներին ID-ներ։ Ես ենթադրում եմ, որ հիմա էլ, երբ որ նորից սա ընդունենք, առնվազն տարի, տարի ու կես, գուցե 2 տարի, էլի կշարունակենք չտալ։ Արդյոք այս ժամկետը ճիշտ եմ ես ասում։ Ինչքան ժամանակ հետո սա ընդունելուց, այնուամենայնիվ, մեր քաղաքացիները կստանան անձնագիր, բիոմետրիկ ու ID քարտ։ ID-ների տրամադրման դադար չի եղել։ Ստեղ խնդիրը այն է, որ համապատասխան էլեկտրոնային կրիչը, որը առկա է ID-ների վրա, ներկայումս, քանի որ համակարգը բարոյապես, ֆիզիկապես և տեխնիկապես ամբողջությամբ մաշված է և նշված ուրեմն էլեկտրոնային կրիչները այլևս չեն արտադրվում ընդհանրապես աշխարհում և ոչ մի տեղ և փոխարինման անհրաժեշտություն ունեն, մենք չենք կարողանում տրամադրել այդ էլեկտրոնային կրիչով ID-ները, բայց ID-ները տրամադրվում են և ժամանակավոր, այսպես միջնաժամկետ լուծում է ընտրվել mobile ID-ի միջոցով էլեկտրոնային ստորագրությունների համակարգի ապահովումը իրականացնել մինչև նոր ամբողջական համակարգի ներդրումը։ Բոլոր նախագծերն էլ առաջին ընթերցմամբ ստացան դրական եզրակացություն։ Դիանա Դավթյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ լուրեր։ Քարորյան նիստին ըստ ազգային ժողովի կանոնակարգ օրենքի հաջորդել է նաև հայտարարությունների ժամը քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր, որ Անուշ Քլոյանը անդրադառնալով ընդդիմադիրների այն քննադատություններին, թե քաղաքացիական անհնազանդության բողոքի ակցիաների ժամանակ ոստիկանությունը անհամաչափ և բիրտ ուժ է կիրառում խաղաղ ցուցարարների նկատմամբ, հիշեցրել է 2008 թվականի մարտի 1-ի մասին։ Քլոյանի խոսքով այդ ոչրագործության գլխավոր հեղինակի գլխավորած քաղաքական ուժի ներկայացուցիչները այժմ նստած են խորհրդանում և իրենց իրավունք են վերապահում նման կեղծ հայտարարություններ անել այն դեպքում, երբ իրենց կառավարման տարիներին 10 անմեղ քաղաքացի սպանվել է։ Մեր ժողովուրդը 2008 թվականի մարտի 1-ին դուրս եկավ պայքարելու հանուն ազատության, անկախության, արդարության, ինքնիշխանության։ Բայց ցավոք այդ օրը բռնակալ իշխանությունը Երևանի կենտրոնում գնդակահարեց 10 անմեղ քաղաքացիների։ Այս դեպքում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին զրկեցին ապրելու իրավունքից, մյուս դեպքում համաձայն օրենքի ձեռքերը ոլորում և մեքենա նստեցնում։ Հարգելի ընդդիմություն, դուք կարող եք համեմատել, զուգահեռներ անցկացնել այժմյան ոստիկանների քայլերի և մարտի 1-ի ոստիկանության գործողությունների միջև։ Չեք կարող։ Երանի Գոր Քլոյանի և մյուս 9 զոհերի թևերը ոլորեին, մեքենա նստեցնեին։ Եվ իբրև, կրկնում եմ, իբրև, իրենց կատարած հակապետական գործողությունների համար կրեին օրենքով նախատեսված արժանի պատիժը, ոչ թե սպանվեին անօրինաբար։ Սիրելի հայրենակիցներ, ազատություն, ինքնիշխանություն, սրանք համամարտկային արժեքներ են, որոնք ոչ միայն պետք է հասկանանք, գնահատենք, պահպանենք, այլև ամրապնդենք, զարգացնենք։
Քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանն էլ հայտարարությունների ժամին ընդդարձել է տարբեր Բուշ հաստատություններում մարդկա կոռուպցիոն դրսևորումներին, իր ելույթում շեշտելով, որ իրեն անընդհատ հաստում են տարատեսակ տեղեկություններ, որ Բուշ հիմնարկներում աշխատակիցները քաղաքացիներից կանխիկ գումարներ են ուզում, անկախային հանգամանքից, թե տվյալ անձը ենթակա է վճարովի բուժման, թե դա պետք է իրականացվի պետ պատվերի շրջանակում։ Պատգամավորն այս խնդրին հրավիրել է լիազոր մարմինների եւ իրավապահների ուշադրությունը։ Սիրելի քաղաքացիներ, ուզում եմ պարզ ասել, ցանկացած անգամ, երբ ձեզնից Բուշ հաստատությունում կանխիկ 10 դրամ են ուզում, դա կոռուպցիոն դրսևորում է։ Այդ գումարը ուզող մարդը գողանում է այդ գումարը։ Եթե պետական Բուշ հաստատություն է, գողանում է պետությունից։ Եթե պետական չէ Բուշ հաստատությունը, այնուամենայնիվ ձեզնից գողանում է, որովհետև Հայաստանի Հանրապետությունում առողջապահական բոլոր ծախսերը կատարվում են անկանխիկ եղանակով։ Դա Իրանից ենթադրում է միայն ու միայն կամ վճարում քարտով, կամ վճարում համապատասխան տերմինալի միջոցով, կամ բանկում բանկային հաշվին փոխանցում կատարելով։ Ու ես զարմացած եմ, որ այս երևույթը այսքան համատարած բնույթ է կրում Հայաստանի Հանրապետությունում, ու ես կարծում եմ, սա թե առողջապահության լիազոր մարմինների և թե իրավապահ մարմինների մեծ բացթողումն է, որովհետև ինչքան որ ես եմ հասկանում, մենք չունենք նաև որոշակի հսկիչ գնում կոչվածը, չգիտեմ գնում բառը ինչքանով է ճիշտ էստեղ օգտագործը, մենք չունենք այդ երևույթ կոչվածը, որ ուղղակի ինչ-որ մեկը մոտենա, կատարի այդ գործարքը, տեսնի իրենից գումարն ինչպես են ուզում ու համապատասխան այդ կոռուպցիոներները ենթարկվեն համապատասխան կարգապահական կամ քրեա-իրավական պատասխանատվության։ Ու ես ձեզ վստահաբար ասում եմ, ոչ այդքան հարգելի կոռուպցիոներներ, անկախ նրանից, թե որտեղ եք դուք աշխատում, անկախ նրանից, թե ինչ հաստիք եք զբաղեցնում, ինչ կապեր ունեք, կամ ինչ շփումներ եք ունեցել ու կամ ունեք, ձեր հետևից միանշանակ գալու են, առանց կասկածի ձեր հետևից գալու են, եթե այսօր գիշեր չգան, վաղը գիշեր են գալու, եթե վաղը գիշեր չգան, մյուս օրը գիշեր են գալու։ Արցախում իրականացված էթնիկ զտումների հետևանքով 100 հազարից ավելի արցախցիներ այսօր ապաստան են գտել Հայաստանում եւ մեր կառավարությունը ամեն ջանք գործադրում է օր առաջ նրանց առջև ծառացած հրատապ խնդիրներն ու կարիքները, հայտարարել է քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Արմեն Խաչատրյան այս համատեքստում, սակայն ուշադրություն հրավիրելով մի կարևոր հանգամանքի վրա։ Պատգամավորի խոսքով արցախցիներից շատերը հրաժարվում են բնակություն հաստատել Սյունիքում, որտեղ ի տարբերություն Երևանի եւ քաղաքամերձ այլ բնակավայրերի կան բազում թափուրտներ եւ առանձնատներ, որոնց սեփականատերերը պատրաստ են դրանք տրամադրել մեր հայրենակիցներին։ Ես կոչ եմ անում մեր արցախցի քույր եղբայրներին հնարավորինս բնակություն հաստատել այդ գյուղերում, կրկնում եմ, յուրաքանչյուր գյուղում տասնյակ տներ կան իրենց հողամասերով, այգիներով, որոնք ձեզ են սպասում։ Այդտեղ հոգատարությունը շատ ավելի հասցեական է, շատ ավելի մեծ է մեր ժողովրդի եւ համայնքի ղեկավարների հոգատարությունը։ Պետությունը բազմաթիվ ծրագրեր է իրականացնում այդ գյուղերում եւ իրականացնելու է, եւ հնարավորինս բոլորս, նաեւ հայ դալիճում գտնվողներս եւ կառավարության անդամները, բոլորը պետք է մեծ աշխատանք տանեն մեր արցախցիների հետ, որպեսի նրանց համոզենք բնակվեն մարզերում եւ գյուղերում։ Լավ հասկանում եմ, որ պատերազմից հետո կան վախեր եւ որոշակի ծանր ապրումներ բոլորի մոտ, բայց կարծում եմ, որ ժամանակի հետ այդ վախերը եւ ծանր ապրումները դուրս կգան։ Պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում, սիրելի արցախցիներ, դուք ձեզ պետք է ապահով զգաք, անկախ այն հանգամանքից, տեղ գյուղում եք, մեղրիում եք, թե Երևանի Նալբանդյան փողոցում եք, անվտանգության եւ ապահովության համար որևէ նշանակություն չունի, թե դուք որտեղ եք գտնվում։ Կարևորը դուք արդեն Հայաստանի Հանրապետությունում եք։ Քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Լիլիթ Մինասյանը իր հերթին խոսել է Արցախից բռնի տեղը անված մեր հայրենակիցներին կառավարության կողմից տրամադրվող դրամական եւ աջակցության այլ ծրագրերի մասին, ընդգծելով, որ այդ ամենը լինելու է շարունակական։ Այս պահին աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունում ծրագրերը վնարվում աշխատանքի տեղավորման հարցում, մարդկանց զբաղվածության հարցում, վերապատրաստումների, մասնագիտացումների մի շարք ծրագրեր արդեն իսկ մշակման փուլում են և շուտով կհրապարակվեն։ Հորդորում եմ այն քաղաքացիներին, ովքեր աշխատանք են փնտրում մոտենալ միասնական սոցիալական ծառայության գրասենյակներ և նրանց կուղորդեն աշխատանք գտնելու հարցում, ջելի արցախցիներ,
խոսքս ավարտեմ նրանով, որ Հայաստանի Հանրապետությունը իր ուժերի ներածին չափով ամեն ինչ անելու է ձեր բնակությունը և ձեր կյանքը Հայաստանում ավելի բարեկեցիկ ապահովելու համար, և հույս ունենք, որ դուք կմնաք Հայաստանի Հանրապետությունում, ապրելով այստեղ, աղարելով այստեղ և զարգացնելով մեր պետությունը։ Շնորհակալություն։ 2023 թվականի սեպտեմբերի 19-ից մինչև նոյեմբերի սկիզբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված 2384 անձ աշխատանքային պայմանագիր է կնքել Հայաստանում։ Այդ մասին հումանիտար կենտրոնի ասուլիսի ժամանակ ասել է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանը։ Իսկ առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումանյանը հայտնել է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված ընտանիքներում 150 երեխա է ծնվել։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 2384 անձ արդեն իսկ աշխատանքային պայմանագիր է կնքել Հայաստանի Հանրապետությունում։ Այս մասին հումանիտար կենտրոնում տեղեկացրեց Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարի տեղակալ Ռուբեն Սարգսյանը, նշելով, որ նոյեմբերի 14-ի դրությամբ միասնական սոցիալական ծառայության 49 տարածքային կենտրոններում որպես աշխատանք փնտրող հաշվառվել է 3490 արցախահայ։ 3035-ը ստացել են գործազուրկի կարգավիճակ։ Նշեմ նաև, որ այդ թվից 1336-ը ուղեգրվել են տարբեր գործատուների մոտ, և որից արդեն իսկ աշխատանք են գտել 289 հոգի, մնացածը արդեն իսկ պայդրությամբ ընթանում են։ Նախարարի տեղակալը հայտնեց նաև, որ մեկնարկում է փորձնական ծրագիր, որի շրջանակում մինչև սեպտեմբերի 19-ը նախատեսվում էր զբաղվածությամբ ապահովել շահառուների 3 խմբի. 18-ից 30 տարեկան չաշխատող չսովորող երիտասարդներ, 30-ից 40 տարեկան կանայք ու սոցիալական նպաստ ստացողներ և տեղի ունեցած վերջին իրադարձությունների հետևանքով առաջացած ևս մեկ թիրախային խումբ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածներ։ Ռուբեն Սարգսյանը հայտնեց, որ մշակման փուլում է ևս 2 ծրագիր։ Ծրագրերից մեկը վերաբերում է ուսուցման, վերապատրաստման կամ պրակտիկայի ձեռբերում պրակտիկայի միջոցով աշխատանքի տեղավորումը, որի ընթացքում պետությունը իր մասնակցությունն ունենում կրթության ծախսերի, կրթաթոշակի կամ փորձառության ժամանակի հատվածում աշխատավարձի ծախսերի փոխհատուցման, իսկ հետագայում նաև գործատուին հարկերի չափերի փոխհատուցում։ Երկրորդ ծրագիրը ավելի շատ մտված է ինքնազբաղվածության մասով, ցանկացողներին, որտեղ կա բաղադրիչ ինքնազբաղվածության բիզնես վարելու հմտություններ, ծրագիր պատրաստելու, որոնցից լավագույն ծրագրերը արդեն ֆինանսավորում են պետության կողմից։ Առողջապահության նախարարի տեղակալ Արտակ Ջումանյանն էլ տեղեկացրեց, որ այս պահի դրությամբ Հայաստանի Հանրապետության բուժհաստատություններում իրենց բուժումն են շարունակում Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողությունների և բենզինի պահեստի պայթյունի հետևանքով 92 տուժած, նրանցից 11-ի վիճակը գնահատվում է ծանր, իսկ 3-ինը ծայրահեղ ծանր։ Այս վերջին շաբաթների ընթացքում 150-ից ավել բուժարու է դուրս գրվել հիվանդանոցներից և իրենց բուժումը կշարունակեն և շարունակում են ամբուլատոր օղակում։ Առողջապահության նախարարի տեղակալը հայտնեց նաև, որ այս պահի դրությամբ 57200 արցախցի արդեն իսկ հավաքագրվել և կցագրվել է թե քաղաքային և թե գյուղական պոլիկլինիկաներում։ Բուժկենտրոններում աշխատանքի է անցել 100 բուժաշխատող, 676 բուժաշխատող պետպատվերի շրջանակներում մասնագիտական զարգացման կրեդիտավորման է ուղարկվել։ Առողջապահության նախարարության ուղղությամբ մարզային բժշկական հաստատություններում առկա թափուր հաստիկ զբաղեցնելու դեպքում ի հավելումը սահմանված աշխատավարձի մեր հայրենակիցներին կտրամադրվի նվազագույն ամսական աշխատավարձի մասով ՀՀ օրենքի առաջին հոդվածին սահմանված ամսական աշխատավարձի եռապատիկ չափով աջակցություն մինչև 6 ամիս ժամկետով։ Արտակ Ջումանյանը հայտնեց նաև, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված ընտանիքներում ծնվել է 150 երեխա։ Ռիտա Մնացականյան, Free News, Ազատ լուրեր։ Անդրադառնանք այլ թեմաների, տեղի է ունեցել հայ-լեհական փորձագիտական համաժողով, որի ժամանակ Հայաստանի փոխարտգործնախարար Պարույր Հովանիսյանը և Հայաստանում Լեհաստանի դեսպան Պյոտր Սկվիրցինսկին քննարկել են հայ-լեհական հարաբերությունները և Լեհաստանի կողմից Հայաստանի քաղաքացիներին վիզա տրամադրելու ընթացակարգը։ Համաժողովի փակքննարկման ժամանակ կողմերն անդրադարձել են նաև Հարավային Կովկասում առկա մարտահրավերներին։ Հայաստանում ԵՄ-ի դիտորդական առաքելությունը կավելացվի, թե քանակապես, թե տեխնիկապես։ Այս մասին հայ-լեհական փորձագիտական քննարկումից հետո լրագրողների հետ զրույցում հայտարարեց Հայաստանի արտաքին գործերի փոխնախարար Պարույր Հովանիսյանը, հավելելով, որ աշխատանքները մոտ ժամանակներում կմեկնարկեն։ Դիտորդների թվաքանակն է ուժեղացնել իրանց կարողությունները, ինչը թույլ կտա ավելի
ակտիվ աշխատանքներ տանել դիտարկման հետ կապված համապատասխան զեկույցներ ներկայացնել Բրյուսել եւ անդամ երկրներին։ Մի բան, որը միանշանակ կարծում ենք, էլ ավելի կամրապնդի կայունությունը մեր սահմաններում։ Դեռևս պարզ չէ, թե որքանով կավելանա ԵՄ դիտորդության թիվը, նշեց փոխնախարարը, հույս հայտնելով, որ կապահովվի համապատասխան քանակ առավել արդյունավետ աշխատելու համար։ ԵՄ արտաքին գործերի նախարարների խորհուրդը որոշում է կայացրել Հայաստանի հետ վիզայի ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու վերաբերյալ։ Պարույր Հովանիսյանն անդրադառնալով այս որոշմանը նշեց, որ վիզաների ազատականացման հարցը Հայաստանի եւ ԵՄ-ի օրակարգի ամենաբարդ խնդիրներից մեկն է եւ Հայաստանը ողջունում է այդ որոշումը։ Որոշումը վերաբերվում էր մեկնարկի վերաբերյալ բանակցություններ սկսելուն, դեռևս այդ փուլում ենք, սակայն ինչպես ասում եք, տեղից շարժվեց, ինչպես կարելի ասել, չէր եղել որևէ երկիր, որ առարկել էր, դա բարդ էր ապահովել այդ կոնսենսուսը բոլոր անդամ երկրների մեջ, բայց շատ դրական զարգացում է եւ կշարունակենք ակտիվ աշխատել Եվրոմիության եւ անդամ երկրների հետ հնարավորինս արագացնելու այդ գործընթացը։ Հայաստանում Լեհաստանի դեսպան Պյոտր Սկվիչեսկին, անդրադառնալով հայ-լեհական հարաբերություններին, ասաց, որ Լեհաստանի կառավարությունն աջակցում է Հայաստանի տարածքային ամբողջականությանը եւ ինքնիշխանությանը։ Պետք է նշեմ, Լեհաստանն առաջին երկրներից է, որ ֆինանսական եւ նյութական աջակցություն տրամադրեց այս տարվա սեպտեմբերին տեղի ունեցած ողբերգության օրերին։ Մենք ցանկանում ենք, որ Հայաստանում խաղաղություն լինի ու հայերն էլ կարողանան խաղաղ ապրել միջազգայնորեն ճանաչված տարածքում։ Լեհաստանի դեսպանն անդրադառնալով ԵՄ արտաքին գործերի նախարարների խորհրդի Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններ սկսելու որոշմանն ընդգծեց, որ այս հարցում Լեհաստանը միանշանակ Հայաստանի համար խնդիրներ ստեղծող պետություն չէ։ Գիտենք, որ Հայաստանի հետ վիզաների ազատականացման շուրջ բանակցություններն արդեն ընթացքի մեջ են, եւ ես հուսով եմ, որ ի վերջո կհասնենք այս նպատակին եւ մուտքի արտոնագրերի ազատականացումը կդառնա իրականություն։ Անվտանգային քաղաքականության հետ ազոտական կենտրոնի նախագահ Արեգ Քոչինյանը, ներկայացնելով հայ-լեհական փորձագիտական քննարկումը, ասաց, որ միջոցառումը նվիրված է միջազգային եւ տարածաշրջանային անվտանգային հիմնական մարտահրավերներին։ Քննարկումները բնականաբար հիմնականում լինելու են տարածաշրջանային բնույթի, անվտանգություն, քաղաքականություն, տնտեսություն, միջազգային հարաբերություններ, ինչպիսի մարտահրավերներ կա, ինչպես է հնարավոր այդ մարտահրավերների դիմակայել։ Եթե շատ կարևոր է ուղղային կենտրոնների միջև համագործակցությունը եւ մտքերի փոխանակությունը այս թեմա, որտեղ ես կարծում եմ երկու երկրներն էլ հասել են այնպիսի իրավիճակի, որ ուղղային կենտրոնները ունեն որոշակի դեր քաղաքականության մշակման եւ քաղաքականության իրագործման մեջ։ Միջոցառման փակհատվածում քննարկվել են հարավային Կովկասում արկա ռազմական, քաղաքական, տնտեսական իրավիճակի, միջազգային ուժային կենտրոնների դերակատարության եւ խաղաղության առջեւ ծառացած մարտահրավերները։ Սոնա Գիշյան, Գոր Հովանիսյան, Free News, Ազատ Լուրեր։ Դաշին քանուն կայուն եւ կանաչ կառավարման ծրագրի շրջանակում երկօրյա համաժողով են տանում Երևանում։ ԵՄ-ի ֆինանսական աջակցությամբ իրականացվող ծրագրի շրջանակում Գյումրի եւ Վանաձոր քաղաքները կստանան էլեկտրական ավտոբուսներ, լիցքավորման կայաններ, պլաստիկ աղբի վերամշակման երկու հոսքագիծ։ Ծրագրի իրականացման արդյունքում այդ համայնքներում տեղի կունենան զգալի փոփոխություններ։ Երևանում մեկնարկել է Եվրամիության ֆինանսական աջակցությամբ իրականացվող Դաշին քանուն կայուն և կանաչ կառավարման ծրագրի շրջանակում քաղաքը քաղաքին համատեղ ջանքերով դեպի քաղաքային կայուն կառավարում խորագրով երկօրյա միջազգային համաժողովը, որին մասնակցում են 100-ից ավելի ներկայացուցիչներ Հայաստանից, Լեհաստանից, Արևելյան գործընկերության, Կենտրոնական և Արևելյան Եվրոպայի ԵՄ անդամ երկրներից։ Դաշին քանուն կայուն և կանաչ կառավարման ծրագրի նպատակն է նպաստել Վանաձորի և Գյումրիի քաղաքային կայուն կառավարմանը, ոլորտում քաղաքականության եւ ընդհացակարգերի ծառայությունների որակի բարելավմանը։ Վանաձորի քաղաքապետ Արկադի Փելեշյանը նշեց, որ ամիսներ առաջ ԵՄ-ի ֆինանսավորմամբ ձեռք են բերել պլաստիկե աղբամաններ։ Նա նաեւ ավելացրեց. Հույս ունենք, որ ծրագրի օգնությամբ շուտով մեր համայնքում եւս կվերամշակվեն պլաստիկի թափոնները։ Իսկ պիլակատած աշխատանքային հայցից հետո, տեսնելով մեր գործընկեր քաղաքի ավտոբուսային ցանցի տպավորիչ կազմակերպությունը, հույս ունենք կիրառել այդ փորձը նաև մեր համայնքում։ Այս ենթակառուցվածքների արդյունքացման և քաղաքային տնտեսության կառավարման նոր մոտեցումների խելացի կառավարման շնորհիվ մենք կարող ենք լուծել բնապահպանական, սոցիալական շատ խնդիրներ և կայուն զարգացման հեռանկար ունենալ։ Շնորհակալ եմ։ Այս ծրագրի շրջանակում Գյումրիում և Վանաձորում կներդրվի նաև աշխարհագրական տեղեկատվական GIS համակարգ, քաղաքաշինական պլանավորումը բարելավելու նպատակով։
ԵՄ-ի ֆինանսավորմամբ Հայաստանի երկրորդ և երրորդ ամենախոշոր համայնքների համար ձեռք կբերվեն էլեկտրական ավտոբուսներ, տոմսավավերացման էլեկտրոնային համակարգեր, լիցքավորման կայաններ, նոր տեխնոլոգիաներով պլաստիկ աղբի վերամշակման երկու հոսքագիծ, աղբի տեսակավորման աղբամաններ և ավլող մեքենաներ։ Վանաձորի և Գյումրիի համայնքապետարանների ներկայացուցիչները քաղաքային տնտեսության ոլորտային փորձի ուսումնասիրման նպատակով հոկտեմբերի 16-ից 20-ը այցելել էին Լեհաստանի Պիլաքաղաք։ Համաժողովը կնպաստի ժամանակակից քաղաքաշինության մարտահրավերների հաղթահարմանը, այն կավարտվի նոյեմբերի 15-ին։ Նարեկ Արոշանյան, Տիգրան Ղազարյան, Free News, Ազատ Լուրեր։ Կարճատև գովազդային դադարից հետո կշարունակենք թողարկումը։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ միջազգային լրահոսին։ Իսրայելի պաշտպանության նախարար Յոավ Գալանտը պնդում է, որ Համասը կորցրել է Գազայի նկատմամբ վերահսկողությունը։ Համասը ունի ուժեր, որոնք ունակ են կանգնեցնել իսրայելի պաշտպանության բանակին։ Վերջինս առաջ է շարժվում բոլոր ուղություններով։ Ահաբեկիչները փախչում են հարավ, քաղաքացիական բնակչությունը թալանում է Համասի բազաները։ Նրանք կառավարության նկատմամբ վստահություն չունեն, ասել է նախարարը։ Գազայի հատվածի 35 հիվանդանոցից 20-ը դադարեցրել է աշխատանքը, դրանցից մի քանիսն ամբողջությամբ ավերվել է։ Այս մասին հայտարարել է Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Եվրահանձնաժողովի փոխնախագահ Ժոզեփ Բորելը։ Հիվանդանոցների հետ կապված իրավիճակը խիստ մտահոգիչ է, Բորելը մատնանշել է բնակչությանը հումանիտար օգնություն հասցնելու դժվարությունները։ Մենք Գազային տրվող հումանիտար օգնությունն ավելացրել ենք, հասցնելով 100 միլիոն եվրոյի, բայց այդ օգնությունը պետք է տեղ հասցվի։ Իմաստ չունի այն հասցնել, եթե բռնատարները չեն կարող ժամանել Գազա, հավելել է նա։ Իրանը չի ցանկանում, որ տարածաշրջանային պատերազմի ծավալներն ընդլայնվեն։ Թերանում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարել է Իսլամական Հանրապետության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Նասեր Քանանին։ Միայն հրադադարի անհապաղ հաստատումը Պաղեստինի և Գազայի դեմ կատարվող ռազմական հանցագործություններին վերջ տալու շրջափակման ավարտը հնարավորություն կտան խուսափել պատերազմի ծավալների ընդլայնումից, հայտարարել է Իրանի արտգործնախարարության խոսնակը։
Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը Վաշինգտոնում հանդիպել է Ուկրաինայի նախագահի աշխատակազմի ղեկավար Անդրեյ Յերմակի հետ։ Ըստ ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլերի, զրուցակիցները քննարկել են ռազմադաշտում վերջին զարգացումները եւ ձմռանն ընթառաջ նախապատրաստական աշխատանքները ներառյալ հակաօթային պաշտպանության լրացուցիչ պարագաների շարունակական ապահովումը Ուկրաինա։ Պետքարտուղարը վերահաստատել է Միացյալ Նահանգների հավատարմությունը Ուկրաինային եւ նրա ժողովրդին։ Նա ընդգծել է, որ ԱՄՆ-ն շարունակում է աշխատել ավելի քան 50 դաշնակիցների եւ գործընկերների հետ Ուկրաինային տրամադրելու այն աջակցությունը, որն անհրաժեշտ է Ռուսաստանի ագրեսիայից իր ժողովրդին ինքնիշխանությունը եւ անկախությունը պաշտպանելու համար։ Իսլանդիայում մի շարք երկրաշարժերից հետո կտրուկ աճել է հրաբխի ժայթքման հավանականությունը։ Վերջին մի քանի շաբաթվա ընթացքում հրաբխի գտնվելու տարածքում հազարավոր ստորգետնյա ցնցումներ են գրանցվել եւ ամեն վայրկյան հրաբուխը կարող է ժայթքել, զգուշացրել են օթերևութաբանները։ Տեղիշխանությունները կոչ են արել Գրինդավիկ քաղաքի բնակիչներին, որը հրաբխից 8 կիլոմետր է հեռու, որպես նախազգուշական միջոց լիքել տները։ Հրաբխի մոտ է գտնվում Կեբլավիկ միջազգային օդանավակայանը, երկրում արտակարգ դրություն է հայտարարվել։ Եվ թողարկումից անմիջապես հետո ազատ զրույցի տաղավարում Արթուր Կիրակոսյանը կզրուցի տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանի հետ։ Ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, ցտեսություն։